Արև։ Արև, դու լուսավոր ես։ Արև, դու գեղեցիկ ես։ Արև, դու շատ գեղեցիկ ես։ Արև, դու աստղ ես։ Արև, արև, դու սիրուն ես։ Արև, դու պայծառ ես։ Արև, ես ուզում եմ, որ դու բոլոր երկրները տաքացնես։ Արև, ես ուզում եմ, որ դու լինես շատ պայծառ։ Արև ջան, եթե դու չլինեիր, բույսերը չէին աճի։ Արև, ես ուզում եմ, որ դու միշտ երկիրները տաքացնես բոլոր։ Արև, ես ուզում եմ, որ դու ամեն օր լինես։ Արև, արև, դու նարնջագույն ես։ Եթե արևը չլիներ, մարդիկ միշտ քնած կլինեին։ Եթե արևը չլիներ, ցուրտ կլիներ։ Եթե արևը չլիներ, լուսինը կմնար մենակ։ Եթե արևը չլիներ, տարիները չէին փոխվի, միշտ կմնար նույն տարին։ Եթե արևը չլիներ, բոլոր մոլորակները կդառնային շատ սառ մոլորակներ։ Եթե արևը չլիներ, մենք կսառեինք։ Եթե արևը չլիներ, հաց չէինք ունենա։ Արև, դու նման ես կլոր գնդակի։ Արև, դու նման ես աստղի։ Արևը նման է նարինջի։ Արևը նման է ինձ։ Արևը նման է կրակի։ Արևը նման է խնձորին։ Արև, դու նման ես կարմիր կոճակի։ Արև, դու նման ես կլոր դեղին օղակի։ Եթե արևը նարինջ լիներ, բոլոր մոլորակները չէին տաքանա։ Եթե արևը նարինջ լիներ, մոլորակները դանակներ կլինեին ու կկտրեին։ Արևը փոխարեն որ նարինջ լիներ, մոլորակները կլինեին խոհանոցներ։ Եթե արևի տեղը նարինջ լիներ, մարդիկ չէին տաքանա։ Եթե արևը լիներ նարինջ, ուրեմն մոլորակները կլինեին խնձոր։ Եթե արևը նարինջ լիներ, սաղ մոլորակները նարինջոտ կլինեին։ Բոլոր դպրոցները նարինջ կլինեին։ Եթե արևը նարինջ լիներ, մարդիկ գիշերը կթռնեին տիեզերք ու կկտրտեին, կուտեին։ Եթե արևը նարինջ լիներ, բոլոր մարդիկ նարինջ կլինեին։ Եթե արևը նարինջ լիներ, բոլոր մոլորակները հյութոտ կլինեին նարինջի։ Լինում է չի լինում մի արև։ Էս արևը ամբողջ օրը ուրախ էր, որ անձրև չի գալիս։ Մի օր էլ մեծ ամպեր են գալիս, արևին փակում, ու տենց անձրև ա գալիս ու արևն տխրում է։ Լինում է չի լինում մի արև, էս արևը մի օր խաղում էր և ընկավ մի ցեխի մեջ, հետո ինքը դարձավ սև։ Լինում է չի լինում, մի սև ու սպիտակ կլորիկներ էին լինում, իրանք իրար ընկերներ էին։ Մի անգամ սևը ասում էր, արի գնանք դրսում մի քիչ խաղանք։ Եվ իրար հետ ամեն օր խաղում էին։ Եվ մի անգամ սևն ու սպիտակը իրարից նեղացան։ Եվ էլ չէին իջնում իրար հետ խաղային։ Սևը բարձրացավ երկինք և դարձավ սև արև։ Լինում է չի լինում մի արև։ Այդ արևը շատ էր հոգնել, որ ինքը միշտ գալիս էր դուրս ու ոչ մի բան չէր անում։ Մի անգամ որ ուժեղ քամի եղավ, արևը գնում էր արդեն տուն, տեսավ որ տերևն է մի իջնում ներքև ուժեղ, արևը նրան բռնեց և տերևը ասաց. «Կգաս ընկերանանք, արև»։ Արևը ասաց. «Այո»։ Ու արևը տերևի թևեր տվեց, որ նա մնա երկնքում և միշտ խաղացին իրար հետ։ Լինում է չի լինում մի արև, այդ արևը մի օր չգիտեր մոխիրը ինչ է, Ուզում էր մտնել մեջը իմանալ, մտավ մեջը սևացավ, հետո ինքը տխրեց, հետո մի անգամ էլ անձրև եկավ, մաքրվեց, ուրախացավ, հեքիաթն ավարտեց։ Լինում է, չի լինում, մի լիքը արևներ։ Այդ արևները շատ էին սիրում իրար հետ խաղային։ Մեկ էլ անձրև եկավ, ասեց՝ ով, ես էս անձրևը չեմ սիրում, քշեցին տարան։ Անձրևները խաղում էին, հետո պատահաբար արևներ թափվեց երկնքից ու ասեց՝ վայ, էս իմ արևն ա։